Թանկագին հայրենակիցներ, աշխարհասփյուռ հայություն, բարի կամքի մարդիկ աշխարհով մեկ, իրավապաշտպաններ, մարդու իրավունքների պաշտպաններ, լրագրողներ։ Ստիպված դիմում եմ ձեզ, քանի որ այլ ընտրանք պարզապես չունեմ։ Դուք գիտեք, որ մենք արդեն 3 տարի այստեղ ենք, դատական գործընթացներ են գնում եւ այլ, իհարկե մեծ խախտումներով, բայց վերջի այդ խախտումներին գումարվել է եւս մեկը։ Անհետացել են իմ այստեղ ուրեմն վերաքննիչ դատարան ուղղված նամակ բողոքներս, որպեսզի նաև վերաքննիչ դատարանում վերանայվի այս գործը։ Իսկ մենք, դուք գիտեք, որ ուզում ենք դիմենք միջազգային դատարան։ Իմ փաստաբանն է դրա մասին ինձ տեղյակ պահել սույն թվականի մայիսի 7-ին, ասելով, որ վերջին օրն է դիմումների հանձնման, եւ այն իհարկե անակնկալ էր, քանի որ վերջին օրը պետք է լիներ փետրվարի 25-ը, իսկ փետրվարի 23-ին ես երկու դիմում ուղարկել եմ մեկ ուսարանից, մի հատ էլ նամակ մեկ ուսարանի պետի միջոցով խնդրանքով, որ սա ուղարկեն։ Եվ այդ ամենը անհետացել է, չկա։ Ստիպված եւս մի նամակ եմ գրել, բայց չգիտեմ պատասխանը, հետեւաբար չի բացառվում, որ փորձ անեն, որ թույլ չտան, որպեսզի ես դիմումներս ներկայացնեմ վերաքննիչ դատարան։ Բացի դրանից, մեկ ուսարանից տեղափոխվելու ժամանակ ապրիլի 21-ի մեկ ուսարանից բանտ առգրավել է նաև իմ վերջի ելույթը, ուրեմն առաջին ատյանի դատարանում դեկտեմբերի 19-ին 2025 թվականին։ Սա նույնպես ոչ այլ ինչ է, քան քայլ ոչնչացնելու բոլոր քննադատական ուրեմն ելույթներ։ Հետևաբար խնդրում եմ բոլորդ սա ընդունեք որպես տեղեկություն միջազգային դատարանին, որպես ի վարույթ, իսկ միջազգային հանրությանը ի գիտություն, որովհետև մենք ուզում ենք իսկապես դիմենք միջազգային դատարան եւ այստեղ միայն այդ դրանով է հնարավոր այդ հարցը կարգավորել։ Հետևաբար կոչ եմ անում բոլորիդ օգնել մեզ այս ուղղությամբ, համայն հայությանը եւ բարի կամքի մարդկանց։ Ես սա անում եմ հանուն արդարության, ժողովրդավարության, մարդու իրավունքների պաշտպանության, հանուն իսկական խաղաղության։ Եվ կարծում եմ սա միակ ճանապարհն է այս ուղղությամբ։ Հետևաբար նաև կխնդրեի, որպեսզի պահանջեք, խնդրեք, որպեսզի մեր վերջին ելույթները ձեզ տրամադրեն նաև տեսանյութով, եթե արդեն չեն ոչնչացվել։ Իսկ հիմա ես կուզենայի հակիրճ ներկայացնեմ դատական գործընթացը, ով է իմ անուն, վաղը ինչ կլինի հետս, որպեսզի դուք տեղյակ լինեք ընդհանուր առմամբ ինչ է կատարվում։ Այս դատավարությունը, որ ընթանում է, իհարկե շինծու է, խախտվում են կոպտորեն բոլոր նորմերը մարդասիրության, արդարադատության, արդարության, միջազգային իրավունքի, իրենց սեփական օրենսդրությունը։ Ես կոչ եմ անում, որպեսզի մեր հայրենանվեր հայությունը միավորվի եւ պաշտպանենք մեր իրավունքները, որովհետեւ մենք դիմելու ենք միջազգային դատարան։ Իրենց բոլոր փաստարկները շինծու են, փուչիկ են, շատ թույլ են, չեք պատկերացնում։ Եվ այս դատավարությունը ոչ թե դատավարություն է, սա էթնոքաղաքական վենդետտա է, էթնոքաղաքական լինչ է ուղղված մեր ժողովրդի անցյալի, ներկայի եւ ապագայի։ Այնքան էին շատ այդ չարաշահումները, այդ խախտումները, որ նույնիսկ որոշ փաստաբաններ դրա մասին նշել են, հայտնելով, որ ժամանակը կգա իրենց համար ամոթ կլինի այդ բոլոր ուրեմն խախտումների համար։ Ես կասեի նաև ցավոտ կլինի, որովհետև կան որոշ գաղափարներ, որոշ չգրված օրենքներ, գրված օրենքներ, հավատքի հետ կապված, որոնց խախտումը, այդ թվում առավել եւս գիտակցաբար, կամավոր եւ հանդուգն, որևէ մեկին չի ներվում երբևիցե։ Եվ մեջբերել եմ նաև իրենց Ղուրանից մի ասացվածք, որտեղ ասվում է, որ Աստված չի սիրում ուրեմն հանդուգն եւ ինքնահավան, այսպես ինքնագոհ մարդկանց։ Եվ սա շատ կարևոր է։ Կարծում եմ, որ դա ունեցավ իր ազդեցությունը եւ այնքան են շատ այդ խախտումները, որ երբեմն նաև տրագիկոմեդիա է հասնում, ասես օրինակ առաջի բանը, որ աչք է ծագում, դա մեղադրականում այն, ինչ գտել են իմ մոտ խուզարկման ժամանակ։ Նրանք գրել են, որ հայտնաբերվել է երկու մետաղական իրեր սպիտակ եւ դեղին գույնի։ Այդ սպիտակ եւ դեղին գույնի իրերը իմ ոսկյա ոզնոցն է խաչով եւ Տեր Ողորմյաս կամ թզբեղս, որը արծաթ է եւ երկուստեք ձեռքի աշխատանք է։ Հիմա նշում են որպես սպիտակ գույնի եւ դեղին գույնի ինչ որ մետաղական իրեր, այսինքն կարելի է ասել երկարաթել, չգիտեմ, կթալ եւ այլն, ոնց հետո պիտի բացատրեք։ Սա հասկանում եք, սա պետական մակարդակով այսպես դարի դատավարությունն է։ Այնուհետև շատ հետաքրքիր է այսպես կոչված վկաների պարզաբանումները։ Մի վկա, որ ինձ առաջինը ճանաչեց չակերտներում, դա այն էր, որ նա ինձ ասեց, որ դու Վիտալի Բալասանյանն ես, քեզ լավ հիշում եմ, ծեծում էիր ինձ, խոշտանգում էիր, այնուհետև բոլորը ասեցին, որ նա այլ մարդ է, բայց սա չէր հանգստանում։ Իմ ուրեմն պաշտպանս ասեց, որ նա ինքը չի, սա իրեն անպատվեց, հայ համարեց, հետո տեսավ, որ իրավիճակը բարձրացել է, սկսեց ինչ-որ սիմուլյանտություն անել։ Մյուսը, որ ինձ ճանաչեց էլի չակերտներում, մի մարդ է, որ ասում է, որ ես իրեն խոշտանգում էի 1994 թվականի ձմռան։ Եվ ասում է, չես փոխվել առհասարակ, հասակդ 2 մետր նույնն է, ուրեմն ոսկե գույն մորուքով, բեխերով եւ մազերով ոչ մի ձևով չես փոխվել։ Դա էլ ասում է, որ իրեն մատնանշելով մեզ, ծեծում էինք դաժան ձևով 93 թե 92 թվականին, կախել էինք գլուխը դեպի ներքև, 7 օր պահել էինք այդ իրավիճակում, ծեծում էինք երկաթե ձողերով, ինչ-որ փայտերով։ Ես հարցնում եմ, ասում եմ, նույնիսկ չղջիկները, որոնք 1 միլիոն տարի կամ միլիոնավոր տարիներ էվոլյուցիա են անցել, չեն կարող ամբողջ օրը 7 օր իրար հետևից կախված մնալ։ Ո՞նց ես դու կախված մնացել։ Հասկանում եք, նման բաները նորմալ դատարանում պետք է առնվազն 3, ուրեմն պատասխան տրվի դրանց։ Կամ այդ մարդիկ պետք է ներողություն խնդրեն, կամ նրանց նկատմամբ պետք է փորձաքննություն անել բժշկական, միգուցե ինչ-որ խնդիրներ ունեն, կամ պետք է որպես զրպարտություն համարեն եւ դատի տան։ Ոչ մի բան տեղի չունեցավ, հակառակը նրանք գալիս էին բոլոր դատավարություններին, շատ ու շատ այլ նիստերի, եւ նրանց ցույց էին տալիս առաջին պլան իրենց հեռուստատեսության։ Հետաքրքիր էր նաեւ այն, որ ուրեմն մի մեր քննության ժամանակ, նախաքննության, բերեցին եւ ցույց տվեցին ԼՂՀ ազգային ժողովի պատգամավոր Դավիթ Գալստյանի նկարը, ասեցին, որ սա հայտնի մաֆիոզ է, որը ուրեմն զենք էր վաճառում։ Ես ասեցի, այդ մարդը դրա հետ կապ չունի, հետո պարզվեց, որ սա այլ Դավիթ Գալստյան է, պատրոն Դավո կոչված անձը, բայց խնդիրը նա է, որ այդ պատգամավորի նկատմամբ արդեն 73 հատ վկա վկայություն են տվել եւ անձամբ ուրեմն իբրև թե տեսել են իրեն։ Իհարկե, երբ որ ես պատմեցի, նրանք խառնվեցին, հետո գնացին, մոտ 2 ժամ հետո եկան, ասեցին, փոխել ենք եւ կասեք, որ դուք փրկել եք Գալստյան Դավիթի կյանքը։ Չգիտեմ ինչու են փրկել, բայց սա է։ Իրավիճակը այդպիսին է։ Եվ երբ որ նաև մեզ մեղադրում էին տնտեսական ապօրինի գործունեության մեջ, նրանք բերում էին, որ չճանաչված պետությունները ապօրինի կազմավորում են եւ նրանց հետ տնտեսապես որևէ կապ ունենալը արդեն ինքնին ուրեմն հանցագործություն է։ Բայց ինչ է տեղի ունեցել։ Դատավարության ժամանակ այդ թարգմանության սինխրոն սարքը պատրաստված եղել Թայվանում։ Ես դա նկատեցի։ Այսինքն իրենք դատում են անջատողականների, օգտագործելով անջատողական փաստորեն տեխնիկա, բայց ասում են, որ չի կարելի այդ պետությունների հետ կապ պահպանել։ Այն երբ որ իրենց ղեկավարությունը միայն 2025 թվականին երկու անգամ է Չինաստան այցելել եւ այնտեղ հայտարարել, որ Թայվանը ճանաչում է Չինաստանի մաս։ Հասկանում եք, այսպիսի բաներ են։ Ես սա պատմում եմ փաստերից ելնելով, սա ոչ թե երևակայություն։ Հետևաբար սա է իրավիճակը։ Ինչի է այդպես, որովհետեւ կարծում եմ կա պետական, այսպես աշխարհաքաղաքական ատելություն։ Ես դա մատնանշել եմ նաև իմ ելույթներում։ Եվ սա է պատճառը։ Հասարակ մարդիկ կապ չունեն, մարդիկ նորմալ են ամենտեղ։ Եվ այստեղ իրոք շատ մարդիկ տեսել եմ, նաև շատ նորմալ մարդիկ, որոնք մեզ լավ են վերաբերվել, լավ են վերաբերում եւ ընդհանրապես չկա վատ ազգ։ Դրա համար ես երախտապարտ եմ բոլոր նորմալ մարդկանց։ Հետևաբար ճշմարտությունը պետք է ասենք այնպեսին, ինչպիսին է, կա լավ բաները մատնանշենք, վատը նույնպես։ Եվ սա է իրավիճակը։ Այսինքն մենք ուզում ենք, որ արդարություն լինի։ Դրա համար ներկայացնում ենք եւ այս ամենը նաև միջազգային հանրության։ Եւ օգտվելով առիթից ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել մեր բոլոր բարեկամներին, ովքեր այս տարիների ընթացքում մեր մոտ էին, մեր կողքին էին, թե հայրենիքում, թե մեր սփյուռքում, թե մեր բարեկամները աշխարհով մեկ տարբեր երկրներում, որոնք նույնիսկ ունեն իրար հետ լուրջ խնդիրներ, հատկապես ակտիվ է Եվրոպան, Ամերիկան, գիտենք, եւ դա շատ լավ է։ Պինդ եղեք, մենք այս պահի դրությամբ դեռևս ամեն ինչ նորմալ է եւ բանտում եւ այլը տեսնենք, բայց շատ շնորհակալություն, որովհետեւ այդ պայքարը ոչ միայն մեզ համար է, դա արդարության, մարդու իրավունքների, ժողովրդավարության համար է։